ձեր ընկալումն է այդպիսի։ Ասում է, եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ես նրան քերի կասեի։ Այսինքն, եթե լիներ այդպես, այսինքն, թեն քերին եւ մորաքույրը արդեն ծնվել են եւ մենք նրանց սեռը նախապես գիտենք։ Համարում եք, որ ձեր կուսակցությունը, որ ամենաանդիմադիրն է, ոչ թե ամենա, այլ անդիմությունն է։ Քաղաքականության մեջ դա նոր երևույթ է, ես դրա անունը դնել եմ բեղեր պահը։ Բայց շատ ճոշտ պայմաններ չի դրվել ձեր կուսակցության կողմից։ Մենք ընդհանրապես լուրջ կասկածներ ունենք անդիմադիր լինելու առումով։ Առանց քարոզելու ինչ-որ մի կուսակցության կամ պատաբանել։ Նրանք ընդհանրապես անդիմադիր քաղաքական գործունեությամբ զբաղվելու իրավունք չունեն։ Ինչի են մտե անդիմադիր դարձել։ Ես չեմ հիշում, որ Սերժ Սարգսյանը բացի նախագահական ընտրություններից ինչ-որ մի այլ անունով էլի հանդես է եկել։ Ազգային ժողովում քվեարկում է հանրապետական կառավարության օգտին, գալիս է Վանաձոր, ասում է՝ «Եկեք հանրապետականի դեմ պայքարենք»։ Հնարավոր չէ՞ որ նախորդ պայմանավորվեիք, միգուցե այն ժամանակ հնարավորություն լիներ, ոչ թե հենց հիմա, հենց այս պահին։ Ո՞նց պայմանավորվենք մի կուսակցության հետ, մի պատգամավորի հետ, որը ջղայնացած անդադ վստահ քվեարկում է հանրապետական կուսակցության օգտին։ Տեսակետում Կարեն Արշակյանի հյուրն է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Տեսակետ այսօր 21:40-ին մոլորակ լրատվականից անմիջապես հետո Ֆորտունայի եթերում։